Բարև ձեզ. Ադրբեջանը շարունակում է ագրեսիվ տրամադրություններ տարածել եւ լարվածության նոր օջախներ է ստեղծում։ Այսօր կխոսենք թե որ ուղղությունները կարող են լինել Ադրբեջանի առաջիկա թիրախները եւ թե ինչ նպատակով է համառորեն Բաքու հրավիրում արցախցիների։ Մարտի 25-ին Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը տեղեկատվություն տարածեց, որ ադրբեջանական զինված ուժերը, խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը, Շուշիի շրջանում հատել են շփման գիծը, գրավել են Սարիբաբա բարձունքից 2.9 կիլոմետր հյուսիսարևել գտնվող բարձունքը եւ այնտեղ ինժեներական աշխատանքներ սկսել։ Անմիջապես լուր տարածվեց, որ ադրբեջանական կողմը, գրավելով այս բարձունքը, իր հսկողության տակ է վերցրել Արցախ-Հայաստան Լեռնաանտառային ճանապարհը։ Բաքվի այս քայլը միանգամայն կանխատեսելի էր։ Ավելին, նրանք օրեր շարունակ զգուշացնում էին սպասվող գործողությունների մասին։ Մարտի 24-ին Ադրբեջանի Պաշտպանության նախարարությունը երկու հաղորդագրություններով հանդես եկավ, անգամ նշելով, որ պետք է արագորեն անցակետ տեղադրվի, սակայն հայկական կողմերը, ավելի ստույգ Արցախի պատասխանատու գերատեսչությունները, նախապես կանխարգելիչ քայլեր ձեռնարկելու փոխարեն ոչինչ չարեցին, հերթական անգամ հույսը դնելով ռուս խաղաղապահների վրա։ Ադրբեջանն էլ լավագույնս օգտվեց այս իրավիճակից, վերահսկողության տակ վերցնելով Արցախը Հայաստանին կապող այլ ընտրանքային ճանապարհը, որտեղ շինարարական աշխատանքներ էին ընթանում։ Ադրբեջանը ուղիղ դիտարկման տակ է վերցրել Ստեփանակերտը, Հինշեն, Մեջշեն եւ մի քանի այլ գյուղերի հետ կապող գրունտային ճանապարհը, նշել էր Նիկոլ Փաշինյանը այդ դեպքերից 5 օր անց, մարտի 30-ի կառավարության նիստի ժամանակ։ Փաստացի, եթե ճանապարհը վերանորոգվեր եւ թույլ չտրվեր, որ Ադրբեջանը առաջ խաղացում ունենա, ապա Ադրբեջանի կազմակերպած ավելի քան 100 օր տևող բլոկադան կարժեզրկվեր։ Բայց ցավոք, մենք հերթական անգամ հայտնվեցինք բարդ իրավիճակում։ Այժմ ադրբեջանական կողմը իր հաջողություններից ոգևորված հայտարարում է, որ հաջորդիվ թիրախավորելու են Սարսանգի ջրամբարն ու Մարտակերտի ուղությունը։ Ադրբեջանցի քաղաքագետ Գաբիլ Հուսեյնլին իր հարցազրույցում նշում է. Խոսքը մեր բոլոր տարածքներում մեր ինքնիշխան իրավունքների վերականգնման մասին է։ Քելբաջար Աղդարա ճանապարհի վերահսկողությունը նույնպես պետք է վերականգնվի։ Առաջնահերթ ուղություններից է Սարսանգի ջրամբարի եւ Թարթար գետի նկատմամբ վերահսկողության վերականգնումը։ Իսկ հիմա ամբողջ ուշադրությունը սևեռված է Խանքենդիի վրա ընդհանրապես։ Կարծում եմ, որ Ադրբեջանը լուրջ հակամարտություն չստեղծելով շարունակելու է պրոֆեսիոնալ եւ ճշգրիտ առաջ գնալ։ Ադրբեջանի քարոշչական թրենդ ազգայքը նշում է, որ հայերը որոշել են ոչնչացնել Սարսանգի հեքը։ Փաստնային է, որ Ադրբեջանի ստեղծած բլոկադայի հետևանքով Արցախը հարկադրված է գերծանրաբեռնված ռեժիմով օգտվել Սարսանգի հեքից, որպեսզի կարողանա էլեկտրաէներգիա մատակարարել Արցախի բնակչությանը։ Իսկ նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն Սարսանգից օգտվում էր նաև Ադրբեջանը բարելահողերը ջրելու համար։ Այդ պայմանավորվածությունները չեն կարող պահվել Ադրբեջանի իսկ ձեռնարկած քայլերի հետևանքով։ Սա էլ առիթ է, որ ադրբեջանական կողմը հայտարարի, թե իբրև հերթական չակերտավոր էկոլոգիական աղետն է հասունանում, եւ պետք է քայլեր ձեռնարկել դա կանխելու ուղղությամբ։ Զուգահեռաբար Ադրբեջանը արդեն երկրորդ անգամ է կոչանում Արցախի իշխանություններին հանդիպել Բաքվում, իհարկե բացառապես ադրբեջանական օրակարգով եւ պայմաններով։ Դրանի պատասխան Արցախի արտգործնախարարությունը նշել էր։ Եվս մեկ անգամ շեշտում ենք տեխնիկական եւ հումանիտար հարցերի լուծման շուրջ երկխոսության քաղաքականացման անթույլատրելիությունը եւ ընդգծում, որ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման քաղաքական հարցերը պետք է քննարկվեն համաձայնեցված եւ միջազգայինորեն ճանաչված բանակցային ձևաչափում, կողմերի իրավահավասարության հիման վրա եւ նրանց ստանձնած պարտավորությունների կատարման միջազգային ամուր երաշխիքների առկայության պայմաններում։ Ադրբեջանցի քաղաքագետ Ֆարհադ Մամեդովը, մեկնաբանելով Բաքվի այս քայլը, նշում է. Դա արվում է Ադրբեջանի ղեկավարության կողմից արտաքին բոլոր ուժերին եւ միջնորդներին ցույց տալու համար, որ Բաքուն կառուցողական է դրամատրված, բայց յուրաքանչյուր մերժում պետք է հանգեցնի իրավիճակի ավելի մեծ փոփոխության։ Ադրբեջանցի պատգամավոր Ռասիմ Մուսաբեկովն էլ նշում է, որ պետք է առաջարկել հանդիպել ԱԿՆԱ-ի մոնիթորինգային կենտրոնում, բայց չպետք է գնալ հանդիպման Խոջալույում։ Կապրան երկու շաբաթ առանց գազի ու լույսի, առկա լոգիստիկ դժվարություններով ու խելքի կգան։ Կոնկրետ խնդիրներ ունեն, որոնք պետք է քննարկել, նշել էր պատգամավորը, փաստացի եւս մեկ անգամ խոստովանելով, որ Լաչինի միջանցքի բլոկադան, էլեկտրաէներգիայի եւ գազի անջատումները դրանք արցախահայերին ճնշելու մեթոդ են։ Ուղղակի նա մոռացել էր, որ Արցախի բնակչությունը այդպես ապրում է արդեն ավելի քան 3 ամիս, հաղթահարելով ցուրտ զմռան պայմաններն անգամ։ Ադրբեջանի մեդիադաշտում նաև սպառնում են, որ Բաքվում հանդիպելու Արցախի մերժումը Ադրբեջանի համար նոր գործողությունների գնալու հիմք է։
Am papelul arzana greng, Azerbaijan, norori, avelie, sehmum, arzahi, șurci, ohaka. Huisune na loversna canapes, cotral arzah cinerin, udertel nerans hans nevel. Azerbaijanum voreve gerpcent acțenumirans nepatak nere, anel ameninj, arzahum etnic zatomiria canatsnelu, evhairina interis, dursberelu hamar. Dranovisk versna cam pakelov, arzahi himna harță. Tavok, te arzahum te haiastanum, șatan hamarje ken arzagan cum Azerbaijani cazmakerpat kailerin, uorzoguțunerin. Azerbaijanene Հապես բաց աղբյուրներով հայտարարում էր քայլերի մասին, ամեն ինչ ակներև է, բայցի պատասխան ոչ մի կանխարգելիչ քայլ չի ձեռնարկում, հետևանքը բոլորս հայտնվում ենք շատ ավելի ծանր ու բարդ իրավիճակում։ Այս անգործությունը անընդունելի է, թե Արցախում, թե Հայաստանում, ղեկավարությունները պետք է զգան, որ հանրությունը այս վարկը չի հանդուրժելու, եթե հանրությունը անտարբեր մնա, ապա հետևանքները լինելու են անդառնալի։ Պատկան գերատեսչությունների արձագանքները կամ բացակայում են, կամ ուշացած են։ Հանրությունը շատ հաճախ տեղեկատվություն ստանում է ադրբեջանական աղբյուրներից, սա անթույլատրելի է։ Գերատեսչությունները պարտավոր են օպերատիվ ու հստակ տեղեկատվություն տրամադրել հանրությանը։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը պետք է ամենքեր պոժանդակի, որ Արցախի արտգործնախարարության դիրքորոշումը հասկանալի լինի միջազգային գործընկերների, չպետք է թույլ տալ, որ Բաքուն շարունակ օրակարգ թելադրի առաջքաշի իր խոսույթը և Արցախին ներկայացնի որպես ապակառուցողական կողմ։ Այս հանգամանքը կարող է օգտագործվել բախումների գնալուց առաջ, ուստի պետք է սինխրոն և կազմակերպված գործել դա թույլ չտալու համար։ Այսօրվա թողարկումը կավարտեմ մեծ ընդմիշտեի հայտնի խոսքերով. Մի ժողովուրդ, որն իրեն պետք եղած ուժը իրենից դուրս է փնտրում, կուրորեն իր պարտությունն ու անկումն է նախապատրաստում։ Հույս ունեմ, որ մենք վերջապես դուրս կգանք այս վտանգավոր թմբիրից և կհասկանանք, որ մեր երկիրը պահողը մենք ենք, հանձնողնել ենք մենք, իսկ վերջնարդյունքը մեր այսօրվա քայլերից է կախված։ Այս թողարկման համար այսքանը, մնացեք մեզ հետ, եղեք իրազեկված և միշտ իմացեք, թե ինչ է մտածում հակառակորդը, իսկ դա իմաստավորված է այն դեպքում, եթե մենք նպատակ ունենք կանխել նրա վտանգավոր մտադրությունները։